Մոտ կես ժամ առաջ է Նիկոլ Փաշինյանը մտել Ելիսեյան պալատ Ֆրանսիայի նախագահի հետ հանդիպման համար։ Էմանուել Մակրոնը անձամբ է իր անձրևանոցով ընդառաջ գնացել նրա մեքենային, ողջագուրվել հետը և ուղեկցել ներս։ Համատեղասուլիսի ժամանակ Փաշինյանը Մակրոնին հրավիրել է Երևան պետական այցով։ Ակնկալվում է, որ սեպտեմբերին Ֆրանսիայի նախագահը կմասնակցի Շարլ Ազնավուրի 100-ամյակի նվիրված գալա համերգին։ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ է երկորի աշխատանքային այցով Ֆրանսիա մեկնել։ Սպասվում է, որ Մակրոնի հետ հանդիպումից հետո նա Փարիզի Պանթեոնում մասնակցելու է դիմադրության շարժման հայազգի հերոս Միսակ Մանուշյանի աճյունը Ֆրանսիայի մեծագույն գործիչների Պանթեոնում ամփոփելու արարողությանը։ Սյունի քում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգը պահպանվում է։ Ֆրանսիան ափսոսանք է հայտնում, որ փետրվարի 12-ի միջադեպի ժամանակ ադրբեջանցի է վիրավորվել, ինչը ընդունում է նաև Հայաստանի կառավարությունը։ Լիակատար թափանցիկություն։ Բայց Ֆրանսիան ափսոսանք է հայտնում Ադրբեջանի անհամաչափ հարվածի համար, որի պատճառով հայկական կողմը ունեցավ 4 զոհ և 1 վիրավոր։ Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար և կայուն խաղաղության ուղղված ջանքերին։ Դրան կարող ենք հասնել միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության հարգման դեպքում։ Անհրաժեշտ է, որ Ադրբեջանը փարատի երկիմաստությունը, բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների սահմանագծման և սահմանազատման հարցում, ինչը հիմք կծառայի սահմանի երկուստեք ուժերի հետքաշման համար։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես եւ Աստծո, ճանաչում է իր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը և այս առումով Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարողությունների զարգացումը որևէ մեկի մոտ չի կարող անվտանգություններ առաջացնել, որովհետև մեր միակ խնդիրը տարածաշրջանում ուղղ ճիշտ բալանս ձևավորելն է և միայն ու միայն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունը, անկախությունը պաշտպանելը և մեր երկրի դիմադրողականությունը մեծացնելը, և նա ուզում եմ ընդգծել, որ առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում ձեզ հայտնել Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին ձեր աջակցության համար և Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությանը ձեր աջակցության համար։